անվտանգություն չի նշանակում միայն կասեցնել թշնամու հնարավոր ներխուժումը կամ ագրեսիան քո երկրի սահմաններ։ Անվտանգություն նշանակում է առաջին հերթին էներգետիկ, տնտեսական, միգրացիոն հոսքերի կառավարման վերաբերյալ տվյալ պետության տեսլականը առհասարակ մենք տեսլական ունենք, թե ինչպես ենք Արդեն իսկ տեղեկություններ կան, որ մեծ թվով մարդիկ զանգվածաբար լքում են Իրանը։ Հիմա տեսեք, այստեղ շատ վտանգավոր բանի մասին եմ ուզում խոսել, որի մասին 5 տարի խոսել ենք, 6 տարի խոսել ենք, ամենայն դեպս Ղասեմ Սոլեյմանի սպանությունից հետո 2021 թվականի հունվար 3։ Եթե 85 միլիոնանոց պետությունում տեղի է ունենում միգրացիոն հոսքերի կամ շարժերի ասիմետրիա, ասիմետրիկ շարժումներ են տեղի ունենում, շատ մեղմ եմ արտահայտվում։ Մեծ մասը գնալու է Ադրբեջան, մեծ մասը գալու է նաև Հայաստան։ Հարց է առաջանում, դու որպես պետություն ունես այդ հոսքերը կառավարելու և ռիսկերը կառավարելի դարձնելու քաղաքականություն։